Բարևձեզ, այսօր Կիրակի է, մի քանի խոսք երեկվա այն նախագահության նիստի մասին։ Նախագահության անդամների մեծամասնությունը ներկա էր, հետևաբար դա օրինական, կանոնադրական նիստ էր եւ նույնիսկ անհրաժեշտություն չեղավ հեռակապից օգտվել այդ բացակայող մասնակիցների ձայնը ճշտելու համար։ Քննարկվում էր հիմնականում մեկ հարց, նախ ներկայացվեց այն դիմումը, թերևս դա կլինի վերջին դիմումը ուղղված այսպես կոչված վարչապետին, բայց այդ դիմումների շարքն է, որ իրեն փակուղային վիճակի առջև է կանգնեցնելու եւ ապացուցելու, որ ինքը կրկնահանցագործ է։ Ներկայացվեց դիմումը, ընդհանուր առմամբ առարկություններ չկային, ամեն ինչ հիմնավոր է։ Սկսում ենք նրանից, որ նախ եւ առաջ ներկայացնում ենք, թե օրենքները ինչ են պարտավորեցնում Հայաստանի որևէ իշխանավորի կուսակցության կողմից դիմում ստանալու դեպքում։ Հետո արդեն գալիս է Իրեք որոշ մարդիկ բողոքում են, ասում են, տեսքիդ հատուկ հետևիր էլի, փոխկապով բանով ես մարդկանց հետ ներկայանում, բայց ես մարդկանց ներկայանում եմ նախ եւ առաջ իմ խոսքով, ինչևէ։ Ուրեմն հիմնական ծրագիրը այսպեսին է. մենք ամսի 16-ին ժամը 3-ին կառավարության դիմաց ներկայացնում ենք այդ ուղերձում նշված է, թե ինչ է ինքը պարտավոր անել կուսակցությունից ստացված դիմումի հետ կապված։ Իհարկե մինչ այդ կհասցնենք դիմել այն քաղաքական ուժերին, որոնք ոչ միայն աջակցել են բացարձակ ժողովրդավարության սահմանադրության նախագծի բարեփոխված նախագծի, ոչ թե նոր սահմանադրության, այլ սահմանադրության մեջ բարեփոխումների նախագծի կողմնակիցներին կհրավիրենք, իհարկե նրանց, որոնք որ երբեք պայման չեն դնում, որ գիտեք, մենք այդ գաղափարի հետ համաձայն ենք, չեն ասում, որ գաղափարի հետ համաձայն են, բայց քանի որ այնտեղ նաև այս քաղաքական ուժերը կա, մենք չենք ուզում նրանց կողքին երևալ։ Իրենց իրավունքն է այսպեսի մոտեցում էլ կա։ Ուրեմն 16 հաստատակամություն առաջարկած կազմակերպություններից, եթե 16-ն էլ համաձայն են, ապա գոնե 16 կուսակցության գրանցված կազմակերպությունների քաղաքական ներկայացուցիչներ կլինեն։ Այդ ուղերձում նշվում է, թե ինչ պարտավորություններ ունի վարչապետը, նույն օրը մենք այդ դիմումի պատճեն կփոխանցենք Արդարադատության նախարարության, երկուսն էլ ի սկզբանե կնախազգուշացվեն, որ մենք պահանջում ենք, որ դատախազությունը հսկողություն իրականացնի գործընթացի նկատմամբ, մի օրինակ էլ տալու ենք դատախազին։ Բոլորը տեղի են ունենալու նույն օրը, ժամը 15-ին, 16-ին եւ 16:30։ Այն քաղաքացիները, որոնք մեզ դիմել են իրենց աջակցությունը հայտնելու պատրաստակամությամբ, հիմնականում հետ զանգել ենք։ Բայց գիտեմ բազմաթիվ դեպքեր, երբ դեռևս չեն հասցրել զանգել կամ կապվել այն մարդկանց հետ, որ ընդհանրապես առանձին ԱԻՄ-ին եւ նաեւ կլոր սեղանին աջակցելու պատրաստակամություն են հայտնել, խնդրել են իրենց տեղեկացնել։ Նույնիսկ եթե դուք հետ զանգ չեք ստացել, հետագայում դա կարվի, դուք կարող եք ազատորեն մասնակցել։ Խնդիրն այն չէ, որ մարդիկ են պետք։ 10 հոգի լինի բավական է, որովհետեւ մենք ամեն ինչ տեսանակարում ենք, փաստագրում, բայց քանի որ սա հանրային պահանջ ենք ներկայացնում, ապա հանրությունից մանավանդ կուսակցական կապերով դեռևս որևէ մեկի հետ չկապված քաղաքացիները, ինչու եմ ասում դեռևս, որովհետև կարգին մարդը պետք է իրեն պետության տերը զգա։ Պետության տեր զգացողներն էլ համախմբվում են պետությանը տեր լինելու քաղաքացիների կառույցներում, պետութենական կազմակերպություններում։ Կամ էլ ընդհանրապես ասում են բոլորի նկատմամբ բանտարբերեմ, նույնիսկ ընտրության չեմ գնա։ Դրանք էլ գիտեք չէ, ինչպես է կոչվել հին Հռոմում, ներողություն հին Աթենքում, համարվել են ապաքաղաքականներ, բայց այլ բառով են ասել։ Ինչևէ։ Ուրեմն դա կլինի ըստ երևույթին այս ուղղությամբ, այսինքն սահմանադրական բարեփոխումների ուղղությամբ մեր վերջին քայլը, բայց դա ամենալուրջ քայլն է այն տեսակետից, որ դեմ են արտահայտում, չէ՞ շատերը կամ քննադատում են կամ լռում են Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությանը նկատմամբ, բայց շատ կարևոր է, որ դու ունենաս այլընտրանք։ Հիմա ինչպես ժամանակին ցավոք սրտի Սերժ Սարգսյանը այդ սխալը թույլ տվեց եւ Գագիկ Հարությունյանի շուրթերով հայտարարեց, թե այլընտրանք չկա, չնայած կար բացարձակ ժողովրդավարության այլընտրանքը, որի պատճառով մենք ազգովի դատվեցինք, պատժվեցինք։ Ամենակարողը նայում է, թե դու ինչով ես հետևողական աստվածահաճո գործերի նկատմամբ։ Այս բանը հայ մարդիկ չեն կարողանում հասկանալ։ Այն որ ասում են կենթանի աստված, դա նշանակում է նա հիմա այս պահին վերևից նայում է մեզ, հետևում է մեր քայլերին, մտքերին, դեռ չեմ ասում խոսքերին։ Ուրեմն այլընտրանք այսօր կա, այլընտրանքը պատրաստ է, ի տարբերություն այն որոնումների, որ իրենք արդեն անում են ավելի քան
7 տարի, ավելի քան 7 տարի նրանք խոսել են, չէ 7 տարի առաջ, ավելի 8 տարի առաջ են խոսել Մերժի Սերժին գաղափարի մասին։ Եվ դա մերը պատրաստ է, մնում է քննարկել։ Քննարկելն էլ օրենքի պահանջ է, որից լկտիաբար, լպիրշաբար, օրենք խախտելը կոռուպցիոն հանցախմբի գործունեության վերածելով իրենք անում են։ Ուրեմն այս անգամ մենք գնում ենք, տալիս ենք դիմում, անմիջապես դիմում ենք ԴՏԽ-ին, ասում ենք, որ նախկինում դա ուղեկցվել է այսինչ խնդիրներով, դուք պարտավոր եք հսկողություն իրականացնել գործընթացի նկատմամբ։ ՏՏԽ-ը չգիտենք ինչ կանի, չանի, բայց մենք նախապատրաստում ենք նաև այն գործերը, որոնցով վաղը հետագայում պիտի պատասխանատվության առաջ կանգնեն մեր այսօրվա իշխանավորները։ Բանն այն է, որ եթե նույնիսկ 100 լավ գործ անես, մեկ վատ գործի համար դատվում ես։ Ավելի լավ է դու անես 50 լավ գործ, բայց ոչ մի վատ գործ չանես։ Սա նրանց համար ասացի, ովքեր ուղեղներն անջատած հիացած են։ Վայ Նիկոլ Փաշինյանը մեր գյուղում ճանապարհ սարքեց իր հորից ստացած փողերով, ուրեմն ինքը լավն է անփոխարինելի է։ Եթե իմ աղջկան էլ բռնաբարողներին ինքը ասում է ոչինչ, կպատահի դեպք է, ոչինչ, ճանապարհ է սարքել։ Իրականում այդպես չի։ Ինչևէ, երեք նախագահությունը քննարկեց նախագծերը, մեր խմբագրակազմը կատարեց վերջնական ուղումները, որոնք դեռ վերջնական չեն, որովհետև մենք դեռ 5 օր ունենք, եւ նախանշեց գործողությունների ընթացքը։ Բոլոր այն քաղաքացիները, որ համամիտ են մեզ հետ եւ հասկանում են, որ ամենակարողի բարեհաճությանը արժանանալու համար դու պիտի անես նրա խոսքը կյանքի կոչող գործողություններ, իսկ այս բացարձակ ժողովրդավարության նախագծի հիմնական իմաստն այն է, որ երկրի տերը Հայաստանի քաղաքացիներն են, դրույթը ամրագրվի աստվածահաճո մարդկանց իրավահավասարության սկզբունքի արմատավորմամբ, խտրականության բացառման կարգուկանոնով։ Մեր այս նախագիծը թույլ չի տալիս, որ պատգամավորների մի մասը քաղաքացիների մի մասը պատգամավորների տեսքով ներկայացուցիչներ ունենան, մյուս մասը խուժան օրենքների, խուժան սահմանադրության պատճառով լինեն անտեսված, լինեն 5 տարի ժամանակով։ Սա այդ հարցը վերջնականապես լուծում է։ Անկամ եթե քո քաղաքական ուժը պարտվում է, դու քաղաքացի, որպես երկրի տերը, դուրս չես մնում պետական համակարգից։ Ուրեմն ամսի 16-ին ուրբաթ օրը ժամը 3-ին կառավարության դիմացենք, ովքեր որ ուզում են գրանցվել որպես իմ կողմնակից, ԱԻՄ-ի կողմնակից, նրանք կարող են զանգահարել, կրկնում եմ, զանգահարել եւ գրանցվել, որպեսզի իրենց նաեւ անհատապես հրավիրենք, ասենք իրենց անհատական կարծիքը, զանգահարում եք 098 9181 23 հեռախոսահամարով։ Հետագայում երբ գործերը ավելի բուռն ընթացք կստանան, այդ համարները նույնպես կփոխանցենք։ Առայժմ այսքանը պիտի աշխատենք, որ մեր իրավիճակը փոխվի։ Աշխատանքներն էլ արդյունավետ են լինում, ինչպես ժամանակին արդյունավետ եղավ անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափարը, միայն այն դեպքում, երբ քո գործողություններում, ռազմավարական նպատակներում եւ մարտավարական խնդիրներում դու չունես Տիրոջ կողմից մերժելի դրսևորումներ։ Աստված մեզ պահապան։